Et mon skin est où? Que t'as mis Stage? Nabu! Nabu! Il a zèche! Ah! Tu les as des gémérites! Inch cousins, den! Inch cousins! Quand est-ce qu'un sadame est grand qui s'est tourné et qu'il est au Lusitani? Naboudra? Et tous les sourds qui ont les années de Zibotra? Tous les sourds qui ont les chantiers qui ont les. L'inche me l'éloge, si de pèse fraîche que papa gay! Testis que. Qui s'a convaincu de cette pèse? Pèse. Arza grossim. Tu dis. Chirigi. Chirigi, dit hein? Che. Qu'est-ce que c'est? Que les arts, de jour que canace, ton tracht laisse. Qu'est-ce que tu dis, gars? Qu'est-ce que tu dis, Nero, que les marchands. Ah, la, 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 Kezel, ach poradel, inzel pati kerchikis panchikirale. Azaritz megel panjale rengtener serin kazi bandele. Kazi baby inche, saroske ktaraf. Kik oskirunish, oskirunish. Inche heda taraf. Che nabutara. Gyurizar hensan bez cheshka. Stech banam ka. Sosikcan yelek, yelek, yelek. Mama diye ki sosikcan. Hele hele şu da. Ha kavuşu. Ha tatlı zeki. Gülis tatlı zeki. Ha Gülis tatlı zeki. Hiç tatlı ne için kosum ben? Hiç tatlı ama. Gülis tatlı sen ya. Mam Gülis tatlı yefe mi atı? Vuray ki. Yerazi ise gel sosikcan. Yerazi ise gel. Hastalas ki. Ha Դեղեր է չես խմել, հա? Ման դե չի չի, դեղ է տուշ, դեղ չեմ ուզե, դեղ չեմ ուզե, չի չի Անուշ միատ միատ կաղցր թե դիմ ամայի Ինչ վախեն, չի մազին խոսես սոսիկյան, բաբան ինչ էր է։ Համ չեմ իշում, ինչ վախեր, ոտ ասենց անդատ բարձություն ինձ ընկնի էդ վախը մեջ ես էր, հետո բաբան, բաբան ասենց ծապ տվեց էդ վախը անցավ, բայց չեմ իշում։ Բաբան Ես էլ չեմ դիմանա, ոնց ես մինչև հիմա ինձ հույս էի տալիս, որ դու քո պապային ես քաշել, դուստրին դու էլ ես կախարդ։ Բորերը խորենք, բորերը խիզր տես լինի, ես ոս կարող եմ, ես ինձ չեմ կարող տենց ապրել, ես շահորնակին Ой-ой-ой, ты здесь гречонча, как северный лав, Ануша! Есть где-то эту кросим. Эса, сосичан, кзэс баба линчеров, спес, спес, я бы горна цапа. Кара цапа дурбеков, а? Че хосим, ахчика? Че нам хосим? Ануша, ми бан, аса эле хосим. Ануш, ми бан, аса ворит сирюм эс. Если, сосик, кендура цимят, хэгэр глухат шове. Баба линчеров, Ես ծապտվեց ու մորացել։ Հանա դե ծապտվեց էլի։ Դեհի մի ծապ կուտամու հիշե։ Հիշե։ Չէ, մա վախենում եմ, վախենում եմ, վախենում եմ ծավա, մա։ Հելա կենտրոցիք սեմ, Մամ, ես ամենիչ հիշում եմ, ամենիչ հիշում եմ։ Բայց չեմ պատմի միչև անուշիս միա թե ինչ տամ։ Սանտաշ կենես, հա։ Իսկը սանտաշիս թերդես։ Անուշ ջան, ոնց ես պիսիկս արդեն լավ ես։ Հաշատ լավ, հերիք է սիլի բիլի էրեք, յա, կպատնեք, պատնեք սեմ։ Հոստացել եմ, ունեմ կպատնեմ։ Սոսիկ իչ
Ու չի գիտես քեզ ինչա սպասվում։ Դու պիտի խմես։ Լավ եմ, չի, դղաճան չեմ։ Շնորհակալ եմ։ Չեմ ուզել։ Ման պիտի խմես, ու չես պատկասում ինչ դաժան պատմություն ա։ Լավ։ Սալու դանը ջուրը խառնեի մի։ Ուժի գես։ Ես լավ եմ ինձ։ Քո համար չեմ լսում, մամայի համար եմ լսում։ Այդա խմեցի որ չեմ ուզեք սեն։ Սոսիկ։ Մամ սահմերկեցուցիչ պատմություն ա, պիտի պատմեմ։ Սոսիկ գնդի, քանդակ գնի վայ անյա, դեն սաքսեմ։ Սա պատմեմ։ Մի մատ երեխայի։ Հիշում եմ, ես ու Վարդը փոքր էինք։ Գնացինք տատի հետ, տատին մամերց էր։ Հետո պապան ասեց, որ չհամբեքենք, թե չէ տատին հոգեդարձ կլինի։ Իսկ որ հոգեդարձ եղավ, հետո հետ չի գնա ու խայտարակ կլինենք։ Այդ ժամանակ տատին մեզ կանչեց ինձ ու Վարդին կանչեց ու ասեց, որ ասեց, «Էս կրավատի»։ Ինչ սավ։ Ասեց, «Էս կրավատի տգի, ժեշտից չմադանը հանեք»։ Մեջը կտալ կա։ Հետո այդ կտալը տվեց ձեռներս, ասեց, «Գնացեք ին կանաչ հեղուկը բերեք, որ ես խմեմ»։ Ասեց, «Խմեմ, պոչը մաքրեք, տարեք դրեք ձեր մոր բարձի տակ»։ Կանաչ! Ես արդեն ամեն ինչ հասկացա։ Այդ ինչ խորը, հետո ինչ եղավ Սոսիկ ջան։ Հետո ես ուզում եմ իրան տայ, բայց Վարդը չթողեց։ Ինչի՞։ Տատին ասեց, որ եթե ես անեմ, ես կմեռնեմ ու ինձ կբռնեն ու կիմանա, որ ես եմ սպանել, բայց ինքոս մեր որ իմանա, որ ես ջադուն ա սպանել։ Հա, ու ասես, որ պապան կազատվի իրանից, ասես նաբուս կազատվի այդ պարավի ձեռից, այդ ջադի ձեռից։ Կեցիմ է, Սոսիկ ջան։ Իսկ լավ որ հնձի կբռնեին, իսկ նաբուին չէին բռնեմ։ Մամ տատին ասեց, որ հենց առավ մոր հետ եդորվանից ինքը ծամայն ստավ։ Այդ բարերս ես միջև մա զնգում են ականջիս մեջ, մամ։ Մամ, բայց հաստատ տատին ես գիշեր եք, էլի հետևից եք ճիշտ ասա, մամ, չխափես։ Մամ, երիվին անցած շապատն արդի եմ կրել եք, էլ հետևից ես… Սոսիկ ջան, կանում ես պետ, որ քեզ մեկը հապանը գործը կդրել է, չէ, հա։ Որ ընձի տանել է, հասկնա եք, թորան ու չի պետի տանել, սելու գանդեշ, չէ, բան չէ, գաբան չէ, ես ես կծիկը կանդեմ գրել, կեցին, լավ, շատ խոսեցինք, Անուշ, ղայֆեմ սարքի, բերեք խմենք, տեսնինք ինչ պետի եղնի։ Կովենա։ Ղայֆե, կովեն, սուրջ, է, նաբու, պաստորեն դու հիպնոս ենել ես իմա։ Ենդի չես է, հա, թո, ես գիտեի, որ քոգին խորն է, բայց ըտկան։ Ընձի մենակ ես թող է, ու մորը դեմս ես լար է, որ հինք անդե։ Ու սամեն ես պես ուգան ուր, հեչ վաղթը չէ, զալաչում, կշամ։ Նաբու, գիշերը երազի սագրավ եմ տեսել։ Վայտ է Գյուլիզարի օգնականն ես, ազիլ ըտկան, դժոխում ինչ օգնական պտի ունենաշ։ Վախենամգը, ես, կայտը, սաղ վախտը, Գյուլիզը, ամբողջ որ հետևիտս մանքու կաշ, ոտիս տգի հող կարնիշ, անեց կուտարոտ պես ծպտերի գոտ, ինչ կեղնի հետս, մի երկու ժամ գլոխոս կսավար, վերջ։ Մի մերած վաղթի ինչ կրնայն է, դժոխում մտպես պարգ է, կդոր թիկա էղի արդեն, դան չի կրնանց են էլ։ Նաբուջան, ասուսի ուր, կա բանը մերա որ, գոնե մի անգամ ընձի հոգն է, որ ես էտ Գյուլիզարի օսկիների տեղ դիմանամ։ Մամ, կոֆետ բերեցի։ Առատ շակյալ է, չէ։ Հա, բարձր շակյալ ստուշ, աբրիս տղաճանա։ Դե սա Սոսիկ ջան, սա այդ կախարդ տատը դինչ էր է, որ մորիցը թակուն է սպայել, սա։ Մամ ջան, իմացի, որ ես քեզ շատ եմ սիրում, մամ։ Սոսիկ այդ սապորը դիրվար, ու սա, այդ ինչի որ ընդիս թակցրել ես։ Մամ, վախենում եմ։ Ես աշխարհի մեջ մենակ մի մարդ կա, որից պետք է վախնաս, դա ես եմ, ես մնացածին տեր եմ ես, սա։
Մամջան, ուղղակի էստեղ մարդ կա, որ չի ուզի որ լսեր։ Սիմերը չես։ Որդ նկարին քաշես։ Պապջան, կդեր ես էլի։ Պապայ, ոչ չեմ կարա պատ։ Ոս կամ կդեղ պատ կպել։ Լավ։ Կելը։ Կելը, կելը, ացի։ Չե պապ մի ռոպե ուտուս կան կան։ Չես ապջան, երեխին ինչ օրնես կսի։ Տեսա, սա։ Ասի շեմ մամա։ Իշե։ Գյուլիս տատեի 40-ունքն էր, ես որ ապես իշում եմ, ես ու պապան գյուղ գնացինք, ավտո եվ մասկվիչով, պապան կարբիր կայցություն նրակ է գնացինք, ռամզես ոպարի մոտ, ռամզես ոպար ազեց, որ գյուլիս տատեի ճամպուր կպտի տանային գետը կցենք։ Գյուլիս տատի պանե Ու ինքը չի կարա, չի կարա բաց հետ ճամպրուկը, հետո պապան ասես տվեք, տվեք մենք կտանենք հետ գնալուս կգցենք գետ է ճամպրուկը։ Պապջան, պապջան կդեր ես պա, մաման ինձ տիպես դանը կդեր ես լասիս։ Հետո ինչ է գերի ճամպրուկը սա։ Հետո է ճամպրուկը բերեցինք, պատվալը թաղեցինք, մեր պատվալում, պատվալ Մամջան գժվելես ես ճամպուկը տնաս իրտես կկանգնի, հարած դի իմապշական մանջան։ Հասկցանք, կել էր տամպիք իչ մոմ թապենք, գլխուտ վաղը ճապենք, հետո արի արի է թապենք։ Չէ լավ, կգնանքը բերեմ։ Գեց, լավ կոլ Հավ նաբուտղա յավաշ, ուրեմ են դոտ կան բանը գիտեիր ու ինձ կթաքսներ, հա? Ուրեմը գիտեիր ու գյուրի զարի, հետա ունդեր չամադանը վարն է, պատվալ ունչ է իսե, հա? Կայս է կսեմ, հետ լավ որ գործել սարա չի էր տա, Սիկսիմ գորդեսը չի է թարսվել, սոսիկս են մնավգով ու ենի շուտ ճագատը պարջենց, մարդիկս ենք ավտադարգյում, այն, գրա, անուշ! Հատ իջևիկ ճան։ Կել է, կել ես պողնար, իչի վարի խանութից գաստրանումիս բանարվը, տասը պաշկա աղ։ Են թոտոլ մսելդ պաստուրմա ապրիտվեն անուշիկ ճան, հա, կսել լավ թանգծել է։ Մրծիսկը ձերպական են է։ Կարյախ ճիկյան, կրապը դայի պստիկ վաղնի կավեն ես խաղծի է, հումորս պես կելնի, անգրիշնեցիս կտապի վաշ, թե է, յա։ Սերոշ, հենց եմի հարիտում, հարի, բարի մոտ, չես սայլ ու գանդրեմ, մեն ակչ չերում, սոսի կսետեմ, շուտերը, շուտերը, հարի, գործուտը։ Շտեմ է, Այ ինչ եմ ավիմ ես կագել ես կապչես, կել է, ինչ ես ում ուրել եմ ծանդել ես, ալիս տրել, տրել։ Կեցի, կեցի, կեցի։ Ես իկսան։ Ես ինչի համար ենք ես անում, գյուրի զարի համար։ Այդ որ անում նել ես տալ մեջ չտաս, սայլու գնդեշ։ Հասկեցում, հասկեցում։ Հանի կզենք։ Տվեք, տվեք ես անում։
Գեծի, չխանգարես։ Ja, wo knall, ha? Das zweite Sachgeschirr, der Bund Jajuri Azuch ist habe, ha? Wo knall. Ich habe noch mal so gar nicht. Ich bin. Nazi. Auch nicht? Ha, Beu, worum ist habe? Geht's auf. Es ist Chibait. Chi? So ein Gondisch. Sieh der Haft. Ich habe mich aus Patschkei im Hamarat, ne? Was auch ist, auch in der Welt. Gernas, Lisut koches Bunet. Ich habe es. Egal. Egal. Geht's, Jan. Այս պես պտի հարսնեք, այս տեղս, աղջ կոխեք, հա, եկե։ Որի զոնաբարդ է ուղայաց։ Ուղայաց, ինա, զգուշ պտեք։ Ոնց ավոր, ոտ կեզ ոնց է։ Դիս, լավ է, լավ է, մովի։ Դիս, դուս եկ, չկոխեք աղը, չկոխեք, դուս եկ, կա Ah, so sieht es an Kessel, ja? Hanni! Bob, John, komm, was? Hanni! Hier kann kaum, das beste Frage, die Kek hier kann kaum, und eine Sache, das beste Quatsch, Klassik. Hier, Guss, hier, Tappingache, Tapping, aha! Mensch, der geht sich, geht sich. Sosik John, jetzt wird getrennt. Ach, hätte ich das gelernt. Hey, vergiss. Grazie. Bam John, Gesangis. Gesangis. Vieles. Hartwatza. Balnik ne pet, balnik. Sosik jan, hala işime, balnik e mazik kezin çenisi. Hurdu ki. İşeci, işeci. Pamcan, pamcan ka neres, mam. Stek helo kecek, jarşi kak tetiriz. Hala sosik jan, istik balnik dur. Desa, sa tava jan. Ջան, զավակսա բալինգինգը, ուր ես պայեր կողմենքի բալինգը։ Սպասի, մամ, սպասի։ Գյուրիս տատիր մերնելուց առաջ բանալին տվեցին ձասեց, որ ես եմ իրա ամենասիրելի թորը, որ ես կարամ շարունակիմ իրա գործը։ Տվեցին Բալնիկը իստվում ավ թողեց իրա, իրա մեծ տղուն, Ռամզես հոպարի տղուն, Սիրեկանին, բալնիկը Սիրեկանի մոտա, համոն, Սոսիս, սկսես Սիրեկանի մոտա բանալին, մամ, Սիրեկանի մոտա, Սիրեկանի մոտա, Սիրեկանի մոտա, Սիրեկանի Ես մնացածը հիմա ես իմ մեթոդներով կբարձրացնեմ։
մորդրից մի հակ բերած օժի դեպի շիզոֆրենիան է։ Եվ ոքսիմ սայլուկը չես հավատարակատը, չէ իրավատա, ուպ խնդրեմ։ Հանուշ ջան, սիրեկան հետ ուրիշ սիրեկան չի, հետ իմ աղբեր սիրեկանն է։ Աղբեր, այլասերված, ոնց Սիրեկան, Ռամզես Հոպար, Ռամզես Հոպարի տղա Սիրեկան, հասկանում ես? Ա, Ռամզես Հոպարի մատն էլ խառնահատ։ Քարջում Սայլուկ հետ չէ խոցիսիա։ Չէ, ման, ոնց որ ճիշտ էր ասում։ Հետ ճիշտ էր, այդ տղո անունն է Սիրեկան։ Հա, բա ինչ հայ խեն դու։ Քարք ես աստված։ Հա, Նուշան, Սիրեկանը դիք հին հայկական ավանդականանում է, սիրո խորհրդանիշը։ Դու ուրիշ գիտես, սերն ինչ է։ Ոչ, չէ, տատի ջան, տատի ջան, խնդրում եմ, էլ ինձ մի տալ, ինչ կնի, տատի ջան, մի վախացրու էլի, խոստանում քեզ էլ, ես էլ նարդիով չեմ կրի, տատի, ես էլ Անուշին պետք է մի տալ, ինձ տատի։ Ես պատրաստուս պլայա, հիշե, քանի ես սաղ եմ, քեզ Գյուլիզը չի գրնա ոչ մի տեղ տանի։ Չի հասկացա, բա որ ձեզ իհարկե տնից տեղից հեռու բան պատահի, ուրեմն պիտի տանի։ Մտածես գոր մեղա ինչ պտինեմ, հետ չմտածես ես անմահ եմ Անուշան։ Ես Յուգասլավսկի բեպելով ու չեղաղան խրուստանով տունդեղը չեմ տերը, որ կեզի մնաս Սայլուկ անդես։ Հետը գնալու է լեղա, կեզի հաստատ հետս կտանեմ։ Բա ինձ պապրեքս, ինձ ում ես թողնելու։ Ես ու կտանեմ Սերոշ, դա դուրը բոց։ Սիրեկանը սեկա ապել։ Ես համ ես եկա, հա, սիկ սարը, կարտոնն է, ազադարի, ինգի բնական շակյարից վերղեցա, հա, սիկ զատոս տեղ տիասիկ էր սկրիս։ Ադար չեր սուտելու։ Կամ եկել ես մի պարը, պարլու սերա, հարձա ինչ խետ, ինչ կա, ինչ կա, հետե չէ, մի անգամ իսպես ինչը խարստիմ, թե պալն ինքը նուր անե։ Եվիկ տոտաճատ տունես մամշը չես տոտվերը։ Սիրեկան դի, եսը բայ, աղպրետև, սոսը չես իշում, եսը։ Սո, ուչ աղտե տու ես, բը չի գզ արգես որ տու ես։ Բա ես հավես բերել, բերես որ ուտենք։ Դո սիկ ուտելու չես իկի հոգի հարազատ ընգեր ասի։ Բա, չէ որ ես եմ համքո լավ ընգերը, համքո աղպերը, չես չէ փոքր ժամանակ գալիս է ինձ ենց խպում իր բաները ընձ եմ իմ արդեն մեծացել է, մեծ եմ դարել, բենիս չես կարացեց ես։ Դո, ոսար չեմ կրտում է, այս ես պշտի խայց պանես ավետ, ո, շատ ծավե� Այդ գանչի կհանդես, կարձստեղ ես, կարձստեղ, այստեղ պանիր, այդ գվ, այդ գվ, Իանիգի, Հուրանիգի, Իանիգի, Իանիգի, Սազից ես կարձտես, տոշերիս բալիգ, շատ լավ, շատ լավ, ընդանիք, պատյոմ, հեգուս, իրեն, ստոպ, հոպա, Սոսիկջան տորը բաց, Գնացինք! Բացեցի ետո, որ պանամ է, սկուշ եղնի տերեխեք չան։ Հուրան է։ Հան։ Հավայ, Գյուլիզարի կտանքի գործիքներ։ Հայ, հիշեմ կա, հիշեմ ես, ես ղազմեն որկա չէ, հենց ընձի խելոք չէ, իպա է, կող հերգտ կտիս ծագրեք լենց ընեշ, հմա։ Հուրանի, ան, սիգել կվալդը, համի կնի գել, հեծ ու մի պան դուրը չեր կա չէ, բիտս, տել եվ եղազնի վրա, անսպես կզարսեք, հապա, հապա, ես իգել տապորդը, է, քանի կնող թրավցպես,
Մոխիտոտի ինչ էր աշխատում։ Չվանը, չվանը, հիս սոսիջան, շապատ կիրագյորը կերեզ բանգը փորես։ Ես չվան նոր կա, իսպես գովում մի անգամ կապեց, հսա ինչի։ Աչի։ Որովերև լվաց գլավ չէ երե, լվաց գլավ չէ արեք կապեց գովի մեջը, յոտ օր յոտ գիշեր մնացի, հավա, չել կարադ է կրտեին, հետո կտան։ Այդ օրից հետո լվաց կմբես կենեյուր, սպես կծպծպաշ, սաղ կեղ կաղաքեր դաշի։ Բայց եք ինձ եմիք, բայց ինչ բարի եք դուք, չկարողաք համաս։ Հարկ ասո հազր ինգար աղջիկ չան, սիգել սպրիճը։ Մե անգամ, հադուկ նյութ էր սարկեք ուրի զարը, սպրիճի մեզ կլծեր, հետո սպես սերսկում կներ, չէ, սերսկումից հետո Ամբաղ զամբաղ դուս կուտայիր, ինչ կախնիկ կար սակ պատնին, էլ կակեբ է, էլ ով է խես է, էլ ծերը ու։ Նա մում հասկասեք վայ։ Հասոսին ճան, էդիկ տել պես, իմ սիգել կլուչնը, ինչ եմ գը, պես, ոխ, ոնդեր մնաս։ Վագոնների կլուչնը այլ։ Հասին է, պայ� Կտան, չուղտուկինը, կտան, ապրես ջեմի կսի, ծին է, կաշտանք, բավոր թուղտուկինը պացեց, թող, իրա, ադամն է թապի, մազերի թապի, տեղը ռեհանաջ է, հետո սաղ մալ նոչար սատք են։ Եա, մալ ոչքն ես, առակործին է լա, լրպուսուրոտ միտիս։ Կյուլիզար նոր սաղ էր, սպես թուղթուգը շխ կրդալ են գպանայի։ Հմ որ մերել է, ինչ պտի են է։ Հետ սիկ, պանանք, սուր պանալու համար պան է պետք Սոսիկ ճան, թել է, թել է կույսի արում պերնձին, ասիկ պանանտա։ Բայց ես որ տեղեց կույս ճարեմ, որ պատրաստրնի արում տա։ Բարցրում մորացակ։ Բարցրում, դմիսը հարսը սկարկին էլ հարս է, ես կան վաղթը վրա հասու Կուբին է, կուբինի ձենք ուկա, հա, հա, երկու պոլանի կուբին է։ Այդ ինչով։ Նարաղ ենի։ Սոսիկ ճան։ Պագե, պագե, շուտ էրա, պագե, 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 պագե։ Այ ես գնա բարձրում կանչով ապեն։ Պագե, պապրկս տուր տեսնեմ, Շատ բարձ խեմ այս։ Երկու պոլ ունեք ուբին, դես ադատ է ուբը, դա ես գիրել ոշ, դետ անդերը մերնելուց առաջ, ինչոր բանգը սարկեր, հբե։ Ես այլ։ Հբե, երկու պոլ է, բայտ է ոսկեքը դրպայ է։ Ես տենց էլ գիտեի, որ դու ես ինձ կանչ։ Այս սրախ ես ուղարգել, մեզ սոտվիվ շվծնեի թրնեի գայ։ Ես եմ կեզ կանչել, բարձրուկ ճան, ես որ որոշել եմ կեզ պսակել։ Ինչ բոսն ես ուզեքաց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 
Բարի, բայց արդեն ապակինվել եմ։ Հիմա արդեն լավ եմ։ Բարձրի ջանը դիք տուն ես։ Բարձրիկ ջանը մի բան դի քեզի խնդրեմ, բայց չեմ ինչ խնդրեմ, որ ճիշտ հասկնաս ինձ աղջիկ ջան։ Բայ, ասեք դիք ինչ եմ, ձեր ասած ինձ համար օրենք է, հրամայեք խնդրեմ։ Տես սայլուկ անդեր, տես ինչ աղջիկ է, ես լսի պես աղջիկան թողած գրած են, պլավ սկավստով է անդերին առաջ։ Սախում, բարձրիկ ջան, մեզի գործի համար հալալ, ազապ, կատկերած աղջկա արոն է պետք։ Արոն? Մի կատիլ։ Հա, իհարկե, իհարկե, իմ արոնը ձեր արոն։ Հատել, հատել, ես անդերը պագեկել ու գյուրիզարի գոզա հոտկուկ աղջկ։ Դուշ, դուշ, Բարձրիկ ջան, գեցի, գեցի, խորը սունչ կաշի, սնչի, սնչի, հետ կա պալը, գեցի, մեր գեցի, ստեղ կատացրանը։ Աշե, արոր է, աշե։ Ես կարող եմ առաջին օգնություն ցուցաբերել։ Արոր, տեսավ են գարտեսը, կասեք սա ծեղով եմ պեսք, ես։ Ba Uf, evet, ben de tanıyım. Tanıyım, hasta. Kavaş, bağırsın hiçem. Eskiyle çe bağırsın. Kırmapalayı du halal çe seyretsin. Ya, Cemik'te, ինձ ոչ մեկ տենց բան չի ասել, չորս անգամ ամուսնացել եմ, չորս անգամ է հալալ եմ եղել, սպիտակ երես եմ եղել, այդ ձեր դուրը չի կապ, հա՞։ Սերուկ, դես տեսկա, հավա մեր վաղթող պես բանկերն է շուտ։ Որտեղից, որտեղից, սկի տեղը չի դեինք, հավա։ Ասեն, երկու երեխ ու տերեմ, մեջ չվ մի հալալ եմ, հավա։ Ջենի ջան, մի բաներ այդ գիրը բացի, հա։ Ոնց որ թե մազերս թափած են, գլուխս է կորա գալի, ինձ թվում է արդեն Ռեհանա բուզում բուզում։ Գլուխդ լավա։ Կավայ, հիշեցի, հիշեցի ինչ պտի հերը մը, կեցեք, կեցեք։ Սոսիկի սարունն է, անձիկ էլ նաբույինդ եք, այդ չէ տարբ է մնացը։ Սիկ, անուշինն է, թե մաշար, սը, ես, Սիկ էվ արդիստ, անուշինը տտեղի սարունն է, կորդապես ինչ եմ կարձը։ Լավ, Ջեմիկ, կեզի հավակ է։ Տեսար, տեսար գյուլիզար, տեսար որ կեզ դինձ ավրի լավ մուզիկ անդել կա։ Ջեմիկ ջան, գյուլիզարի փողերը որ գտեք կիսվելու եք, չէ։ Հա, տասը տոկոսը կու գտեք։ Չէ, հասկացա, գլխիս մազերը թապի, Ռեհանը բուստի 10%-ով պրսնես, չէ, 15%-ից պակաս չեմ վերցնի։ Լավ, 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 15%։ Ի, մամա, բա մենք։ Իմանուրը ձրի չի գիտեք, չէ։ Հատեցի կզի բանդելեր, կեսեք էլ է կզնինք նոր, յա։ Ջեմիկ ջան, ասեմ աչկերես չի բացում, արի քո հալալ ձերքով կոֆելի։ Արի աչկերը պանամ, արի, գերը։ Շտե։ Թրչնակներ։ Ջեմիկ ջան, ուրեմն նայ, ես ամեն ինչ բախսել եմ, ուրեմն ես դա գաղի, ես գիտ, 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 գիտ
ոսկիների հետ է պիտանել, հա։ Բայց կնիկ եմ սկնիկ եմ Տատը դագաղի մեջ պատայնույն դարակ ասարքել, որ հետը բարման տանի։ Աշխորն է շուրգա, ես հարսեմ գալու ես տվում։ Եսա, հասույն ուստերկը, ընդեղ չի եղ էլի։ Հավարդ մենք է հորս էտ բոստարը տեղ չմնած սաղ պորին կեշ պետ չգտա, գիտես։ Չրի ես չի մեղ էլի, սելու գեմ էլ, սաղ որը հելը մեր տմեր կոմ է, հետո վերեմ թլուխը մունդրած կալա մեր տում իսա տագաղ էշի։ Մեր տեղի լավ տեղի գիծ եմ երը։ Այդ ասոս դու մերա։ Սոսիկ ճան, սիրիկանի էտի չեք պատալ, լապատկեն արեք, խազմա էլ կան դեղ պան էրեք, գյուլիզարի տակաղը պորեք բերեք, շուտ էրեք, էկս գիպացի արեք։ Էկս գումացի։ Կանայ, անուշի ճանքո ցիկլոպեդիկ դիդելիկները հորդարը կթողնիս։ Հիշվել ես իչ տատի դագաղ կանդել բերել, համեր տատին է դագաղով չենք մենք տարել թաղել։ Հավայս, նաբուտը է, տեստիս որ ամենուր թազա պանել չէ ես կել, նիրը դիկել չէ ես սենզի է, մեկ է չեմ նելու կեզի պաժատակը։ Սուսիկ ճան, տեսա, Պապջան Սաբա, Պապջան խնդրում կներես էլի, որ չասը տատի դագաղ դա կանդել տալու բերի, հետ որ անսնելու է քոնին։ Ուր է դագաղը, որ շինել է դիկ, ուր է։ Մենք տատին, որ գնացինք, ես ու պապան գյուղ գնացինք, պապան ուզում էր տատին այդ իր սարկած դագաղով թաղել, պապան դեմ էլով, գնաց դագաղ առավ բերեց, որ այդ դագաղով թաղենք։ Բայց մենք էլ ինչ ենք։ Հոպարը իրա սարկած դագաղը տվեց պապային, որ առաս ծախսերի համար, ու մենք է դագաղը, ու ես չեմ իշում ինչ հեղավ, չեմ իշում ինչ հեղավ, պապ ճան կներես, կներես դե չես ինձ գիպնոսկանի սողտասի։ Սա, շուտ էլ, շուտ էլ, պապան է դագաղը դրեց, վագոնի մեջ բերեց Երևան, հետո գիշեր ինձ քնից հանել տվեց, գիշեր ինձ քնից հանել տվեց, ասեց արի տանենք թաղենք։ Ուրտեղ են թաղել, շուտ էլ, Սուսիկ տոտա ես բաղի, բաղի ծարի տակ։ Կելեք Սուսիկ ճան, կելեք, պատվալիս լապատկեն արեք, փորեք, բերեք տուն, թագավը շուտ էրեք, իա։ Ուրտեղից փորեք, կարևոր չէ։ Քեզի Սերոժը կպատվի Սերոժյան, պատվես գերեխի Սերոժը։ Այդ փողերով իմ ուսուսի համար տուն, չէ, մի հոսենց մեծ տուն կորնենք, որ բոլորովս որ ասում եմ հավես էլի, մենակ թողնես ես հավի նման կչկչ ասում։ Ես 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 սուսին չակ թեր մեջը, մարդ որ այդ կան փող ունենա, այդ կա հարուստ մարդ հարնի, որ աշխարում մեկ վրա, հա, այդ կա այդ լիքը փողերով նորկա այդ շու բարնի, որ իրան տակացնի, այդ ջի բարնի, որ քաղաքով մեկ սաց տանի, բերի, պտտի քեզ, գանի։ Ջեմիկ ճան, դու մի մոռացի, որ այդ գանձդ մեր բալի ծառի տակ է։ Ես ոնց խոսքեր ունաշեքը, ոչ արվեստի մասին կմտածեն, ոչ ազգի մասին կմտածեն։ Յա, այդ կաղա չես ուզում 15%-ով ստաս։ Ոնդե։ Ջեմիկ ճան, դեսնես ինչ ես անելու այդ փողերով։ Իմ պոետ սկեսուրը իմ սոսի իրա ուվարդի փողերով իրա գիրքն է տպելու, ճիշտ եմ ասում, չեմ ամջան։ Կվայ, անուշան, կվա պատայ դու խայդին հարձ ես տարձե, բայց ընձի չեն ասե, որ չաբրգ եմ։ Կվայ, սիկվով եկավ։ Եկան։ Ամջան, տագաղը պտել էր, ինչ կա բերել ենք։ Հովորս Մեկ միլոնից ավելա։ Սերոշտյան, ես ինչ շատա, ուղ ես ծենտրա։ Տիսնես ես որ երկրի պորնա, մեր չէ ինչերը կպոխեն։ Բարսույի ճան, սա հին սովետական պողա։ Ես պողը միայն վերնի սաշով կարող ես ռելիզացյան ես, այս որպես անտիկվարի հատ։ Ոցը տագաց տող ինգը խայտ է։ Սին է կանաս ամոնց որ մաչո լինի, մաչո։ Իս ուչ որ սուր ազգան ուշոց է գիտես։ Լսա անչի։ Անչի։ Նավաճակ կնտոցը։